Օրինակ ես բացարձակ որևիցե մի դրական բան չեմ կարողանում տեսնեմ այդ ԶՈՒ-ի կարգավիճակից։ Մեկը բողոքում է ծնողներից, որովհետև ծնողները այսինչ ինչ-որ կյանքի հատվածում անարդարացի են վերաբերվել։ Մեկը, ասենք, հասարակությունից է նեղացած, մեկը Աստծուց է նեղացած։ Մի ամբողջ ազգ բողոքում է նրանից, որ հարյուրամյակներ ճնշման տակ է եղել։ Ոչ մի լավ տեղ այդ ԶՈՒ-ի կարգավիճակը չի կարող անհատին տանի։ Մի օր, ասենք, ինչ-որ մի օր պետք է արթնանա ու իր պատասխանատվությունը վերցնի իր վրա իր կյանքի, հասկանա, որ բացարձակ կապ չունի, թե, ասենք, մինչև այդ օրը ոնց է եղել իր անցած ճանապարհը, իր բաժին հասած ճակատագիրը, բայց այսօրվանից հետո ես ուզում եմ փոխեմ այդ ամեն ինչը։ Վախ, ատելություն, կասկած, հա, այսինքն այդ ամեն ինչը պետք է փոխարինվի ավելի շատ հույսով, հավատքով, կարեկցանքով, ինչքան կարողանաք կարեկցանք փորձեք զգալ, հա, դիմացիների հանդեպ, այն թշնամուցից սկսած, եթե կարողացաք թշնամուդ կարեկցես, արդեն կողքիններիդ հաստատ կկարեկցես։